Բարևներ բոլորին, եթերում նորից ղդիկ շոուն է, այսօրվա թեման տղաղջինք SMS-ներ, գնացինք առաջ։ Հիմա լավ ես, պլյուս, ացկեր էլ ես, մինուս, դե չեմ ասկնում կարկուլյատրով ես մտե Viber։ Հիմա բաժանորդը խնդրում է ամուսնանալ իր հետ, ձեր հաշվին չկա բավարար գումար գործարքը կատարելու համար։ Ոնց ես մուկիկ, արա տենց որ չասես ունես լավ կլնի։ Բա ոնց ասեմ, որ ավելի լավ զգաս քեզ, ես քնքուշ ղզիկ բառեր մի ասա ինձ էլի, լավ համբալ։ Նու պիշի, պիշում եմ համբերի։ Մա եթե քնած ես, ուղարկի ինձ քո երազը, եթե ծիծաղում ես, ուղարկի ինձ քո ժպիտը, եթե լացում ես, ուղարկի ինձ քո արցունքները, մա հիմա զուգարանում եմ, ինչ ուղարկեմ քեզ։ Մա բարև գերեզկուի, կարենք ծանոթանանք, տղայա ադմինը, վայ ներող աղպերս, բարև գեղեցիկ, կարանք ծանոթանանք։ Անդո այսօր մաման գալու է, հուսով եմ չես մոռացել տները մաքրես, ամանները լվանաս, լվացքն անես ու երեխեքին դպրոցից գնաս վերցնես։ Արա մորս սարև, ինչ լավ է, որ ես Անդոն չեմ, սխալվել ես քուրիկ ջան։ Սիրուն աղջիկ, ուզում ես ունենաս հարուստ ու անհոգ կյանք։ Չէ, ուրեմն ես հենց այդ մարդն եմ, ով քեզ պետք է։ Բարև գեղեցկուհի, ընկեր ունես։ Այ ապուշ, մենք արդեն 2 տարի ամուսնացած ենք, վայ հորս արավ, քեզ չպտի գրեի։ Բարև գեղեցկուհի, մի արս կարելի է, բարև իհարկե, արա մորս արավ, ոչ մետ չէ պատասխանը, հեմի չգիտեմ ինչ հարցնեմ։ Մա կգաս ինձ հետ դուրս զբոսնելու, ոչ, ես նոր քեզ ինչ հարցրեցի, կգաս ինձ հետ դուրս զբոսնելու, այո իհարկե։ Մա ուր ես, 5 րոպեից կհասնեմ, եթե չհասա ես նամակը մի անգամ էլ կարդա։ Մա իսկ քանի տարեկան ես դու, գեղեցիկ չի կնոջը նման հարց տալ, լավ իսկ երբ ա ծնունդդ, մարտի 6-ին, իսկ որ տարվա, չես հավատա, բայց ամեն տարվա։ Բարև սիրունս, ոնց ես, ասում է բարև ծանոթ ենք, իհարկե, որտեղից, ես գիշեր երազումը տայցելել եք ես, երազումս մեռած վամպիրներ ու շուն եմ տեսել, ուզիկ դու ես։ Բարև սիրել ես, միացրու առաջին ալիքը, միացրեցի, ինչ հաղորդումը, արի ամուսնանանք, ես համաձայն եմ։ Մա որն է քո ամենաշատ սիրելի գույնը, այլավ ես ինչ երեխական հարցեր ես տալու։ Դե ուրեմն ասա KX գումարած B ֆունկցիայի բարձրագույն արժեքը, երբ X-ը հավասար է 5-ի։ Կարմիրը, կարմիրն է իմ ամենաշատ սիրելի գույնը։ Մա բարև, ուզես հանդիպենք, ոչ ես 14 տարեկան եմ, պարզա, 4 տարի հետո նույն օրը, բարև, արդեն 18 տարեկան ես, հիմա կարանք հանդիպենք։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։ No way.